Ուրեմն մերեք մեր եկեղեցին մի տուն էր տոնում, որը առաջներում չի տոնել, բայց այս կոչվում էր Սուրբ Աստվածածնի հղացման տոն։ Տոնը շատ պարզ էր, հստակ ավանդության մեջ կար այդ տոնը, բայց Աստվածաշնչում չկա։ Ավանդության մեջ ասում է, որ Աննան ու Հովակիմը երեխա չեն ունեցել, հետո Աստվածայինը տենց հայտնությամբ երեխա են ունեցել, սա ոնց որ Աստվածամոր հիշատակին նվիրված հերթական տոնն է, Տերը մեզ ոչ միայն Աստվածամոր, հապա նրա բալեկի սրբերի բարեխոսությամբ մեր երկիրը, մեր այս եղբայրակցությունը, մեր եկեղեցին թող այցելություն անի ու ողորմի ամեն։ Այսօր սրտիս մեջ շատ հետաքրքիր այս վերջի օրերի տենց բաներ կուզում եմ կարդամ այդ տեղը, Մաթևոսի ավետարան վերջի գլուխն է, վերջի տունը։ Վերնագիրը, որ նյութը կարդում է, գրված է մեծ հանձնարարական։ Աստված մեզ մեծ բաներ է ասում, բայց մենք փոքրներ չենք անում։ Այն ժամանակ 11 աշակերտները գնացին Գալիլեա, այն լեռը, որ Հիսուսը կարգադրել էր։ Շատ լուրջ հարց է այս հարցը։ Ես այսօր որտեղ եմ, իրա կարգադրած տեղը թե չէ։ Որտեղ եմ ես գնում, ուրեմն գնում։ Եվ ես աշակերտները խելամիտ մի բան արեցին, վեր կացան գնացին այն տեղը, որտեղ Հիսուսը կարգադրել էր։ Եվ երբ նրան տեսան, երկրպագեցին նրան, բայց ոմանք երկ մտեցին։ Սա շատ լուրջ մի հատ հարց կա։ Հիշում եք այն հարուստ իշխանը, որ Հիսուսին եկավ, գրված է երկրպագեց։ Օրինակ ես կարամ խոնարվեմ, մեկին բարևեմ, բայց երկրպագել չի կարելի ոչ մի մարդու, ինչքան ուզում ա մեծ պաշտոնյա լինի։ Մենակ Աստծուն ենք երկրպագում, եւ եթե պատարակի ժամանակ զգոն եւ ուշադիր եք եղել, եկեղեցին մի քանի անգամ մեզ զգուշացնում ա, Աստծուն ենք միայն երկրպագում, եւ մենք խոնարվելով խաչ ենք անում մեր վրա, միայն Աստծուն։ Եվ հիմա աշակերտները տեսան Հիսուսին, որովհետև ժամադրվել էին նրա հետ։ Ինչքան անգամ մենք ժամադրված ենք Հիսուսի հետ ու չենք գնում, Տերը թող մեզ ողորմի։ Կարող է հենց այդ բացակա պահերին ա մեզ ուզում մի բան սովորացնի, մի բան հուշի, մի բան մեզ հասկացնի, բայց մենք այդ տեղը չենք, Տերը թող ողորմություն անի։ Ուրեմն այս երկրպագության ժամանակ ոմանք երկմտեցին, ասին, ախր չէ, որ մենակ Աստծուն պտի երկրպագենք։ Դեռևս կասկածում էին Հիսուսը Աստվածը թե չէ։ Հիսուսը մոտեցավ, խոսեց նրանց հետ ասելով, ամեն իշխանություն ինձ է տրված երկնքում ու երկրի վրա։ Մենք միշտ մտածում ենք, որ հավատացյալների մասին ա խոսքս, մենք մտածում ենք, որ երկնքում ամեն իշխանություն Հիսուսն ունի, բայց երկրի վրա մի քիչ կասկածում ենք, ինչի համար, նայում ենք մեր կողքը եղած դեպքերին, իրադարձություններին, նայում ենք մեզ, Դավիթը ասում ա, ոտքս քիչ մնաց գայթակղվեր, որով ինչ էր տեսել 73-րդ Սաղմոսը, ասում է, ես տեսնում էի, որ ամբարիշները, անորենները, անհավատները ամուր են, պինդ են, հարուստ են, ունևոր են, լավ էլ մեռնում են առանց չարչարվելու։ Մենք երկրի վրա բաներ ենք տեսնում, բարդություններ, դժվարություններ, անհամապատասխանություններ, և մենք տրտմում ենք,
ասում ենք տենաս երկրի վրա բոլոր զորությունը Տիրոջն է, թե չէ, բայց Հիսուսը միանշանակ ասում է, թե երկնքում, թե երկրի վրա ամեն իշխանություն ինձ է տրված, Հիսուսինն է։ Այդ ժամանակ, եթե ես սանրում եմ մազերս և 14 հատ կամ 24 հատ մազ անգնում, ես մտածում եմ իմ մազերը ընկան Աստծո թույլ տվությամբ, ամեն իշխանություն երկրի վրա Հիսուսին է տրված փառք Աստծո։ Հիմա անցնենք ավելի դժվար մի տեղ։ Մենք հայտնության գրքում շատ հետաքրքիր բան ենք տեսնում, տեսնում ենք ամբողջ այդ հազարավոր, միլիարդավոր գրածա բյուր-բյուրոց հրեշտակների թիվը, որը անում է մոտ 100 միլիոն, և սրանք ամբողջը պաշտում են Աստծոն, և մենք մի գահ ենք տեսնում երկնքի մեջտեղը, այդ գահը պարզավոր այդ քերովբեների վեստևյան քերովբեների վրա էր, և գահի մեջտեղը չգիտենք թե ում ենք տեսնում, գառնուկին ենք տեսնում, և երկնքում տեսնում ենք, որ Հիսուսը որպես թե մորթված, ուրեմն նրա վերքերը չեն լավանում, այդ վերքերը վկայություն են լինելու տիեզերքի մեջ, մենք երկնքում տեսնում ենք շատ խորը աստվածպաշտություն, և այդ աստվածպաշտության կենտրոնը Քրիստոսն է, Աստծո գահը և Աստծո գառնուկը։ Աստված ինչ ա ուզում, Աստված ուզում է, որ մեր սրտի մեջ, մեր կյանքի մեջ, մեր էության մեջ, մեր ամբողջ պաշտամունքը իրենով բովանդակվի։ Օրինակ, մի հատ դեպք ասեմ, որ ես ծննդյան քարոզներից եմ պատրաստել, սիրտս շատ անհանգիստ, որ մենք չենք կարողանում ընկալենք, հասկանանք, օրինակ, շատ տարօրինակ չի, որ մարդիկ մտածում են, հարց ես տալի, ասում ես, լավ, այդ մոգերը արևելքից եկան քթան Հիսուսը երկրպագեցին, չէ՞ տենց ա գրած, նվեր ներտվեցին, փրկվեցին, թե չէ, ոչ չգիտի, փրկությունը գործողությունների շարան ու շղթա չի, փրկությունը Քրիստոսն ա, որը իրանք քթան։ Սա շատ կարևոր բան ա։ Իմ շարժը, իմ գնալը, իմ մնալը, իմ խոսելը, իմ գործելը Աստծո ենթակայության տակ ա, թե իմ խելքի, իմ գործնեության արդյունքն ա։ Հիմա, այս իշխանությունը, որ Հիսուսը ասում ա, թե երկնքում ու թե երկրի վրա ինձ ա տրված, սրանից անում ա մի ենթադրություն, հետևություն, որը մեզ ա ներկայացնում, ուրեմն, այսինքն եզրակացրեք, գնացեք ու սովորեցրեք բոլոր ազգերին, նրանց մկրտելով Հոր, Որդու և Սուրբ Հոգու անունով։ Աստված մեզ մի քանի գործողություն է ասում, որ մենք անենք, առաջինը ասում է գնացեք, ուր գնանք, չգիտեմ ուր, չէ, կոնկրետ այն տեղը, որտեղ Աստված է մեզ ուղարկում, գնալը շատ հետաքրքիր բան է։ Մի քանի տարի առաջ մենք մի քանի քարոզ արինք իրար հետևից, որ մենք կարող ենք դուրս գալ, գնալ մեր երկրի համար փողոցում ահոթելու, հեչ կարող է փողոցն էլ չանցնես, բայց հատուկ դրա համար պտի գնաս, ես գնալը տարբերվա հացի գնալուց, երբ որ ես հացի եմ գնում, մարդիկ եմ հանդիպում, կարող է Աստծո հոգին ինձ առաջնորդի, նրանց խոսեմ կամ չէ, բայց հատուկ դուրս պիտի գաս, հատուկ պիտի գնաս, և ես հատուկ գնացքի ընթացքի ժամանակ մեծ օրհնություն կա, Աստված մի յուրօրինակ ձևով ներկա է մեր մեջ։ Ուրեմն բաներ կա, որ Սուրբ Հոգի Աստվածը կամ ամենակարող Տերը մեր հետ անում է, երբ որ մենք քայլը մենք ենք անում, օրինակ,
1979 թվականին ես նոր էի ամուսնացել, մի տարի էր, Աստված ինձ ասեց գնա Ռուսաստան, այ մարդ, ես չէի սիրում ճիշտ ասեմ, հիմա է, որ ռուսներին շատ եմ սիրում, այ մարդ ասի ուր գնամ, ու դու ասի լսի, Աստված է քեզ ասողը, նստի, քցը բռնում ես, մեղա է կա քանի օր, վեր կացա գնացի, ես ի՞նչ տեսա, ես մի հետաքրքիր բան տեսա, դիսա, որ Աստված մի արտակարգ ձևով է մեր մեջ ներկա, քանս թե աղոթաժողովները, որ ես գնում եմ, գյուղերը, որ գնում ենք, քաղաքները, որ գնում, Աստված Ռուսաստանի նման պետության մեջ ներգործելու ինձ զորություն էր տալի։ Հիմա անցել է, ես էլ հպարտանալու այդ տարիքս չի, որ կարողանամ, բայց եղբայրակցությունը 15 տարի կարողացավ ռուսներին օգտակարը լինել, մինչև 86, 87, 88, 89 թվերը կարողացան ձևակերպել եկեղեցասիրացներ ամբողջ Ռուսաստանում։ Մենք որոշ մի փոքր լումա ունեցանք, ինչի համար, որտեղ Աստված ասեց գնա, ու մենք գնացինք, շատ կարևոր է գնալը, դու չսպասես, որ Աստված պիտի ֆոկուսնիկը հրաշքներ անի, չէ, ասում է գնացեք, և ես ամեն օր ձեր հետ եմ, այսօր մենք մեզնից շատերը մի քիչ լավ չեն տեսնում, վարորդները մի քիչ լավ չեն քշում, խառնաճիղանց վիճակը, լավ կլնի, որ այդ ձեր շենքի կողքերը այդ մայթերին դուս գաք աղոթեք, հատուկ այս մեր ժողովրդի համար, այս դիվային ուժերից ազատվելու և մեր սրտի անկեղծությամբ Աստված փառավորելու համար։ Ուրեմն այս գնալը մի քիչ կարողացանք հասկանանք։ Գնալուց հետո ասում ես սովորեցրեք, մենք չու պտին ես բաներ ասենք, որ բոլորը զարմանան, այսի շատ վատ հատկությունը, մարդկանց մեջ կա, օրինակ անսովոր լուրերը ընենց են տարացվում, հետո քանդում ես տենում ես սաղ սուտը, ոնենց մի հատ բան ասեմ, Կարբաչովի կնգա մասին, սրա նրա կնգա մասին, սաղ զարման, է հա զարմացան, հետո դուս եկավ, դու սուտ բաներ ես արել, ինչ պետք ես, ինչ ա նշանակում սովորեցնեք, այսօր փառք Աստծո, մենք ավետարան ունենք, այդ ժամանակ ավետարան, թե հին ուխտի ժամանակ, թե մի քանի 100 տարի մինչև 1600, 1700 թվերը, Աստվածաշունչը շատ թանկ բան է եղել, ամբողջ գյուղը հսկա գումարներ են նվիրել, որ մի հատ Աստվածաշունչ կամ ավետարան ունենան, դնեն եկեղեցում կարդան, չի եղել, մինչև տպագրության գյուտը, եվ որ սկսեցին Աստվածաշունչը տպագրել, եվ սովորեցնել նշանակում է շատ հետաքրքիր երկու բաղադրիչ ունի սովորելը, սովորելու առաջի բաղադրությունը այն է բաղադրիչը, որ Աստված ինձ շնոր ողորմություն է տալու, ես կարողանամ ճիշտ ավետարանը ներկայացնեմ, ավետարան նշանակում է բարի լուր, և ես բարի լուրը չար լուրերով չո մտի փոխենք, բարի լուր նշանակում է մարդուն օրդնյալ դրական աստվածային փառքը հայտնել սեմ համապատասխան բառերով, օրինակ, օրինակ սովորեցնել, ես ձեր երեխա ժամանակվանից համալսարանում դաստավել եմ, բայց հետո փախել եմ դասախոսությունից, որտես մեջը սերմանված էր, հորից սերեք է, որ մենք մանկավարժության տաղան չունենք, որտենց էր սովորը, ինքը իրան խնդրել են, ստիպել են, դաստա, փախել է, ես էր տեց մտացում էի, բայց ես մանկավարժության, ես աշխարի մանկավարժությունը չի ասում Հիսուսը, ասում է դու ավետարանի հիմքերը, ճիշտ հիմքերը սովորեցրու մարդկանց, սովորեցնելու երկրորդ կարևոր հանգամանքը սա է, որ հենց դու ուզում ես սովորեցնես մեկին,
Աստված է դիմացինի հանճարը տալի, ողորմությունը տալի, եւ սա կարողանում է ճիշտ ընկալել։ Այսինքն Աստված շնորհ է տալի, եւ այդ լսողները կարողանում են ընկալել ու սովորել։ Մեր եղբայրակցության մեջ 80-80 թվերին մեծ շարժ եղավ, շատ ջահելներ դարձի եկան, մի մեծ ընտանիք դարձի եկավ, սրած մաման գրել կարդալ չգիտեր, բայց ես եղբայրակցության նման սենց տաղանդավոր կին չէի տեսել, ինքը Աստված իրա շնոր էր տվել, քարոզներից ամենաեականներ վերցնել։ Մի օր ասեցի, ինչ ես մտածում ես քրիստոնեական կյանքի մասին։ Գիտես ինչ պատասխան տվեց։ Ասեց, քանի մտածում եմ, տեսնում եմ, ինձ պետք է ապրեմ, որ Քրիստոսը կյանքիս կենտրոնը լինի, ղեկավարը լինի, իմ առաջնորդը լինի։ Եվ շատ երեխեք ուներ, բոլորը դարձի եկան։ Մի հատ ուրիշ բան պատմեմ ձեզ։ Երբ որ մենք դարձի եկան, մեր այս մեծահասակ եղբայրները զարմանքով մեզ էին նայում։ Մի օր ասեցի, ինչ եք զարմացել։ Ասում ախր մենք սպասում ենք, որ մեր եղբայր, մեր երեխեքը, մեր ժառանգները, մեր աղջիկները, տղաները պիտի ապաշխարեն, դուք անաստված մարդկանց երեխեք եք, դարձի եք եկել։ Բայց մի հատ քույր ունենք, Սիմա բաջի, Վարդաշենում էր։ Այս Սիմա բաջի բոլոր երեխեքը դարձի եկան։ Հարսերը, թորները, հետագայում ենք, որ Միացյալ Նահանգներ գնացինք, տեսանք թորները աղոտքի են գալի ես եւ այլն։ Ինչն էր տարբերությունը Սիմա բաջիի ու մնացածի։ Ինքը բոլորին ասում էր, որ սխալ են ապրում, Աստծո պատվիրանը տենց չի, ուրեմն ոչ թե մենակ հավատքն էր քարոզում, որ առանց հավատքի չես կարա Աստծոն մոտենա, ասեցի քննելու հարց չի, բայց նաև կարող ես Աստծո պատվիրանները պահես։ Ինչն էր տարբերությունը այդ երկու քարոզների։ Ինքը ինչ գիտեր անում էր եւ իր իմացածը պահանջում էր իր երեխեքից։ Օրինակ, երբեմն մենք գործից փախնում էինք, գնում էինք քարոզի եւ պետք էր, որ շուտ վերադառնայինք մեր գործերին, ասում էր, դու քարոզիչ մարդ ես, ես էլ քանի անգամ ուզում ես իմ տանը հաշ չուտես, գնաս, բայց ավետանը տենց ա գրած, հա, ուզում ես քեզ կոֆե տանք, թողես գնաս, նստում ստիպում էր, ասես կբռներ, դու տարիքով մեկ ջայլ երեխեք էինք, կբռներ, կնստասներ, հաց կկերցներ։ Եվ ես շատ էի ազդվում, անցան տարիներ, այդ հաց ուտելը հասարակ բան ա, ձեզ պատմում եմ, որ տեսնեք Աստվածաշնչյան մնացած պատվերները ինքը ոնց էր կատարում։ Եվ իր երեխեքին ստիպում էր, որպեսի իրանց նյութական եկամուտների տասանորդը տան, հավաքում էին քույրերը, գնում որբանոց։ Այն վաղ շատ դժվար է, չեմ ապտեղյակի, թե չէ, մի քանի րոպե պատմեմ ու առաջ գնանք։ Այն ժամանակ հատուկ մարդիկ էին գալի, ասում են, ինչի եք գնում ծերանոց, դուք մտածում եք, որ պետությունը ծերերին չի կարան պահի, դուք եք ուզում օգնել, չէ, այ մարդ, ասում են, գիտեին, ասում են, մենք ուղակի սրտներս թեթևացնելու համար ծերանոց էին տանում ներքնաշորեր, ոչ մեկը չուներ նասկի, բայց մենք ճորոբերան ունեինք, մեծ-մեծ բաներ խոսելու, մենք ամեն ինչ լցնում ենք ծերերի համար, որբանոցներում տանում ենք նասկի, բանի կարիք չունեն, չեք պատկերացնում։ Ու այս քույրերը, մեծահասակ քույրերը, անաստված այդ հարևաններին, բաներին էլ էին ստիպում, ասում են, մեղք չեք, բայց որ վաղը մեռնեք, գուրե մի բարի գործ անեք, Աստված կտենը բարի քեք գործ է, ձեզ կպահի, և այդպես դրամական որոշ գումարներ էին հավաքում և օգնում։ Ինչ եմ ուզում ասեմ, ուրեմն սովորեցնելուց մենակ ինքը երևի իրավունք ուներ մեր քույրերից,
որտեւ ինքը ոչ թե մենակ անում ասում էր, ապա նաև անում էր։ Ուրեմն սիրելի եղբայրներ եւ քույրեր, այսօր մեր խնդրանքն է, որպեսի ոչ թե փիլիսոփաներ լինենք, շատ սովորեցնողներ մի եղեք ասման, ապա սովորեցրեք այն բաները, որ դուք անում եք եւ կարող են ուրիշներին էլ, դիմացինի էլ, Աստված երկնային շնոր կտա, եւ այդ շնորը ներգործելով կարող է այդ մարդում դու օգտակար լինես։ Հաջորդը, եւ մկրտեք բոլոր ազգերի որ որդու եւ Սուրբ Հոգու անունով։ Այսօր գնում ենք Մոսկվա, հիմա նենց նկարագրում են, այս չի կարելի տենց իդեալական նկարագրել, ուղղակի չեմ ուզում բառերն ասեմ, ոնց որ մեր քահանաները նրանց էլ շյուղը որդին զզվացրել։ Եվ սրանք մեզ ասում են, ինչ կլնի, մենք ուզում ենք առաքելական դառնանք, սենց բան իմ կյանքում չի եղել։ Դուք գիտենք չեք մկրտում, գոնե քահանա բերեք հայ եկեղեցու, որ մկրտի, որտե՞ղ քահանա ճարես։ Ես ասում եմ, գնացեք հենց այդ քահանայի մոտ, մեր քահանաները ձեզնից լավը չեն, խոնարհվեք, վաղը կփոխվեն, եւ Աստված մինչեւ 1990 թիվը 6 քահանա հանեց, 10,000 քահանա կար ռուս, 6 հոգի կային, որ հավատում էին Հիսուսի մեռելների հարությունը, եւ սրանք մեծ արդություն առաջ բերեցին, մեկին էլ գիտեք սպանեցին, Ալեքսանդր Մենը, որ չգիտես ինչի եկեղեցին սրբերի դասը չի անցկացնում, բայց մեր համար ինքը Սուրբ մարդ է։ Հա, ինչ եմ ուզում ասեմ, Սատանան մարդկաց միջոցով, անկեղծ քրիստոնյաների միջոցով ուզում էր, որ մենք բաներ անենք, որ մեր կոչումը չի, իմ կոչումը, Աստված ինձ, Պողոսը հիշում եք ինչ էր ասում Սուրբ Պողոս առաքյալը, Աստված ինձ ասում է մկրտելու չի ուղարկե, հապա ավետարանը քարոզելու, ստիպում էին, որ մենք մկրտություններ կազմակերպենք, բայց Աստված մեզ իմաստություն տվեց, ամեն մարդ թող իր գործ անի։ Եվ ես բանի մեջ, սրանից հետո, տեսեք, գնացեք սովորեցրեք բոլոր ազգերին, նրանց մկրտելով հոր որդու Սուրբ Հոգու անունով։ Սրանից հետո նորից է խոսում Աստվածաշունչը Հիսուսը սովորեցնելու մասին, հիմա լսի, սովորեցրեք նրանց, որ պահեն այն ամենը, ինչ ես ձեզ պատվիրեցի, եվ ահա ես ձեզ հետ եմ ամեն օր մինչև աշխարի վերջը։ Իմ սիրելի եղբայրներ եւ քույրեր, մի քանի տարի, մի քանի շաբաթ հետո մենք դի տարին ամփոփենք, Աստված մեզ նյութ ա տալի, ինչ սովորեցնենք մարդկանց, ասում ես սովորեք, այն սովորեցրեք այն բաները, որ ես ձեզ պատվիրել եմ։ Ես գրում եմ, մեկին սովորացնում եմ, ես եղի, են եղի ու ես ատենց չեմ, ես ինչ է, լավ, ես ինչ ստից սովորեցնել է, եթե ես անեմ ու սովորեցնեմ, ես երանելի եմ ըլնելու, եվ ես ուսուցման ես ձևի մեջ Աստվածաշունչը մեզ ասում է, որ Քրիստոսի արածները, Քրիստոսի ասացները, Քրիստոսի պատվերները մենք պիտի ուսուցանենք մենքս մյուսին, եւ ուշադիր լինենք, որպեսի դրանք կատարենք։ Ուրեմն երկու սովորեցնել, հիմա մի հատ էլ նորից կարդամ, գնացեք սովորեցրեք բոլոր ազգերին, նրանց մկրտելով հոր, որդու եւ Սուրբ Հոգու անունով, սովորեցրեք նրանց, որ պահեն այն ամենը, ինչ ես ձեզ պատվիրեցի, սովորեցնել, ինչ Հիսուսն է պատվիրել, խոստում է նայ, եւ ահա ես ձեզ հետ եմ ամեն օր մինչև աշխարհի վաղճանը։ Ուրեմն Աստված մեծ խոստում ա տալի, որ ինքը միշտ մեզ հետ կլինի, որ ինքը միշտ մեզ կօրհնի, միշտ կգա ու մեզ կդաստիարակի, մեզ կփոխի, մեզ կվերականգնեցնի, վերակերտի, ոնց որ արեց աշակերտներին։
աշխարի վերջը ես զարգացման ուղիներ չեմ կտեսնում, որ աշխարը կարա զարգանա, բայց կարող Աստված տեսնում է, դեց իմաստուն ասում է, շատ իմաստուն մի եղեք, կարող է 10,000 տարի հետո գա Աստված, կարող է, մենք մեր քթերը Աստծո գործի մեջ չմտցնենք, բայց մի բան հայտնի է, որ Աստված մեզ հետ է լինելու, մինչև աշխարի պաղճանը, ես կխնդրեմ, որ ես պատգամով դու քննեք ձեր անձերը, մի օր չեմա այդ ես դեպքը պատմեմ ու վերջացնենք, սրտիս մեջ Աստված դրել էր, որ հորաքույրս, որ հորս քույրերի բաների մեջ ամենամեծն էր, 90 տարեկան էր, մենք 30 էինք, 35 չեմ հիշում, այ այդպես 30-33 այդպես, գնանք իր այդ խոսանք, վեր կացանք գնացինք, ասեց, դուք մեր տուն շշուտ չեք գալ, ինչ եք եք, ասենք գործով եք եք ես, խերշկանիկը խարմանեց իրար, 90 տարեկանա, ինչ գործա, Ավետանը պատմեցինք, հատուկ դրա համար էինք գնացել, Ավետանը պատմեցինք և ասեցինք, դու լուրջ վերաբերվի, սա լուրջ հարցը, ես շատ բաներ եմ էլի լսել, տեսել, տարել եք, ձեզնից ես աղստեղ հեղուկների մեծ մասը ինձ ստե ատար, ենդե ատար, խոսել ենք, պատմել ենք, իսկ հուրաքորը սենց նայեց, ասեց Համլետ, լուրջ հարցը, ես մի երկու շապատ ինչ ժամանակ տվեք, մտացեմ, հետո կխոսամ, մեկ երկու շապատ հետո վերենք էր, գնմենք հորքորի տվեն, ասեց, ես ինչքան գիրկա կարդացի Աստծո դեմ գրած, շատ հետաքրքիր բան եմ գտել, այ հորքոր ջան, ընդե ինչ ես գտել, ասեց, բոլորը Հիսուսին անպատվում են, բայց ոչ մի գրքում չի գրած, որ Հիսուսի արած հրաշքները սխալը, սուտա, բոլորը ուզում են բացատրեն, ոնց է ջուրը գինի դարը, ոնց է անդամալույծը վերկաց է, էհա շատ դուք կարակ բացատրեք, բայց այդ անդամալույծը 39 տարի հիվանդ պառկած մարդ, ոտի է կանգնել Հիսուսի մի հատ խոսքով, այդ մարդու համար մեկ է, թե դու ինչ կբացատրես, դու գենետիկա կասես, հասարակություն կասես, ներշնչանք, ինչ ուզում ես ասա, այդ մարդը, հիշում եք են կույրը ինչ ասում, ասում ես տես բաներից չեմ հասկանում, բայց մի բան հաստատ գիտեմ, ես չէի տեսնում, հիմա տեսնում եմ, այդ լուրդի ֆիլմը, որ մենք ունենք, ընդել մի հետաքրքիր բան ասում, ես մարդը սկսում է տեսնել, գնում է բժշկի, ասում է բժիշկ ջան, դու ինձ ասիր անհնար այդ աչքերը տեսնեն, ես հիմա տեսնում եմ, քեզ տեսնում եմ, չեմ ասում, հիշում եք այդ ֆիլմը, թե չէ, ով կուզենա այդ ֆիլմը նայում, մեր մոտ կա, եթե չի հերքի կբերեմ, իշխանուս եք, Արաքսայի մոտ, որ հերթագրվեք, կբերենք, ես բժիշկը բաներ է դնում, այդ սարք էր նայմա, ես մարդում նենց հետաքրքիր բան, այս իսկական է հետ է, ասում է դու իրավոք չունես տենալու, քո աշկը չպտի տենալ, ես մարդը զարվացած ասում է, ինձ այդ բաները չի հետաքրքրում, սարքերը, նկարները, բանը, բայց ես տեսնում եմ, շատ լուրջ հարց է սա, և ես սովորեցնելու երկու ստադիաները մենք պիտի կարողանանք իրարից տարբերենք ու ասենք, ով տեր, օգնի, որ ես գնամ, ոչ թե Աստված քեզ պիտի ուղարկի, դու պիտի գնաս, դու պիտի սովորեցնես, դու պիտի օգնես, որպեսի մարդը մկրտվի, մեր քույրերից մեկը, հիմա երեք Ռուսաստանը գնաց է, զանգեց, քանի հոգու զանգեցին աղոթքարինք, սրա հորաքույրը շատ ծանր վիճակում բերել են ինֆարկտ է, թե ինսուլտ է, չեմ հիշում, բերել են հիվանդանոց, քանի տարի խնդրել է, ասել է, մեծ կին ես էլի մկրտվի բան, ասել է ինձ պետք չի բան, մկրտությունը, բարեկամներն է չեն թողել,
մեր մոտ էլ գիտեք, մեր հայերը նես բաներ են հնարում, որ ավետարանի սաղ աշխարհում մանգած տես բան, ասում մկրտվի, որ մեռնի։ Ասում մենք չայլ ենք, մեր երեխեքին ենք մկրտվել, մենք ենք մկրտը, չեն բանարե։ Վերջը վերել էին այդ վերակենդանացման բաժին, այս խեղճը զանգում է, ինչ կլնի, աղոտ քարեք թող թողեն մկրտեն, ասում են դե չենք թողի։ Երևի չեմ մանում, ինչ են տեսել, ինչ չէ, թույլ են տվել մկրտության, մկրտվեց, փառք Աստծո։ Այսինքն մկրտել չի նշանակում մկրտել մենակ, մարդ կտանենք, քահանա կտանենք, եկեղեցու աշխատող կտանենք, թող մկրտվի։ Բայց մեր այս ուղղի, այս ծալքերը, այս մոտեցումները շատ երբեմն վնասում են։ Եվ Աստված ինձ ինչ ասում։ Այս բանով ուզում եմ ավարտել։ Գնացեք ես ձեզ հետ։ Դու չես կարա մնաս, ասես արի հատուկ ընկերացի, տենամ ինչ անեմ։ Դու գնա, աղոտքի համար գնա, վկայության համար գնա, հատուկ դուրս արի, տես Աստծո հոգին քեզ ուր ա ուղարկում, և Աստված քեզ հետ պիտի լինի մինչև աշխարհի վախճանը։ Տերը թող մեզ օրհնի, իր խոսքը վառացի կատարելու շնորհ պարգևի։ Amen.